Հիմա մի հատ թեթև փակագծեր կբացեմ, գծել է իմ գրել է իմ կայքով, որ մեր ոչ բարի դրացիները, հարևանները պարզվում է չեն սիրում պարսիկներին։ Ես ձեզ ասել եմ մի քանի օր առաջ, որ պարսիկները սպանեցին երկու հատ դրանցից, սահմանահասնելուց, իմիջիայլոց դրանք հասարակ մարդիկ չէին, դրանք զինվորականներն էին, որոնք միշտ էլ գնում գալիս են, ուղղակի քանի օր առաջ սպանեցին։ Իմ տվյալներով այսօր դրանք մի հատ պարսիկ զինվոր են սպանել։ Թե նորությունները ոնց կմատուցեն, դա իհարկե հարց է։ Պարսկաստանը հիմնականում ոնց դա կմատուցի, մենք կսպասենք իմանանք։ Նորությունը իմ մոտ արդեն մի քանի ժամ է կա, ուղղակի համացանցում դեռ չեմ հանդիպել, չեմ տեսել։ Իսկ ինչ վերաբերվում է պարսիկների եւ մեր ոչ բարի դրացի այդ խմբի այդ ցեղի, ասենց ասեմ, հարաբերությունները, ես ընդհանրապես ես խաղաղ մարդ եմ, ժորժ ջան, ես չեմ ուրախանում, երբ պատերազմներ են լինում, բոլոր տեղերը չեմ այդպես ուրախանում, բայց այս պարագայում ինչը ճիշտ է, ճիշտ է իմ համար անընդունելի չի, արեք սենց ասեմ, որ այս երկուսը իրար հետ բախվեն։ Սա Հայաստանի համար ի նպաստ է, եւ եթե բախում լինի, ապա դա լինելու է ուշացված բախում, որովհետեւ Պարսկաստանը իմ կարծիքով արդեն Ղարաբաղյան այդ երկրորդ պատերազմի ժամանակ պետք է միջամտեր, չբերեր հասցներ այս վիճակին, որ հիմա էլ ափալ-թափալ ընենեն, տեսնեն ոնց են անում։ Իմիջիայլոց պարսկական մի քանի շատ կարևոր գեներալներ հիմա հանդիպում են Հայաստանի ռազմական ուժերին, դե մենք դրա պատճառը շատ լավ հասկանում ենք, որ եթե պետք լինի, որ կարողանան միասին դիմակայեն, ասենք, այդ երկու կողմը շրջապատած, մեր շրջապատած այդ ցեղերին։ Բարև Էդվին ջան, նայեցի Google Planet-ով, քո քաղաքն է շատ սիրուն տեղ է։ Կարեն ջան, իմ քաղաքը, Խրոնինգեն քաղաքը իմ սիրած քաղաքն է։ Ես գերադասում եմ ստեղ ապրեմ։ Ոչ թե որ միայն սիրում եմ, ես սիրուն քաղաքներ շատ գիտեմ։ Եվ կարամ ասեմ, որ ամենասիրունը չի, ես շատ ավելի սիրուն քաղաքներ գիտեմ, բայց ես սիրում եմ այս քաղաքը։ Ես 20 քանի տարի արդեն ստեղ եմ, ու իմ երիտասարդությունն է ստեղ անցել, ես բոլորը ինչ ճանաչում եմ, ես շատերին ճանաչում եմ, ասենք փողոց եմ գալ դուրս գալու ու կամ քաղաքը իմն է, հասկանում եք։ Եվ օրից մի օր, ընկերներ, եթե այցելեք Խրոնինգեն քաղաք, ապա ինձ անպայման տեղյակ պահեք, ես ձեզ կհյուրընկալեմ եւ մենք կգնանք, ման կգանք, շատ սիրուն տեղեր կա մեր մոտ, այո, այդպես է։ Դա էլ Պարսկաստանի առումով, ժորժ ջան, հասկանում եք, որ Պարսկաստանը, ասենք, լուրջ խաղացող է տարածաշրջանում, պետք է, որ դրա հետ մենք էլ լուրջ հարաբերություններ անենք, ու դա արվում է, հավատացեք, ամեն ինչը տեղը տեղին է։ Ուրեմն, ժորժ ջան, քանի որ դրսից ենք սկսել, այսօր դրսի ես հարցերը մի հատ շուշափենք, որ կգնանք Հայաստան։ Ռոման ասում է, ինձ ամենաշատը Ռոթերդամն է դուր գալիս, բայց այդ քաղաքը որ մասն է ընկնում։ Ռոման ջան, Խրոնինգենը ընկնում է Նորթում, ամենավերևը, ամենաբարձր կետում, ամենամեծ քաղաքն է այս Նորթի, այս Ռոթերդամը ներքևն է, ավելի շատ Զելանդին և Բելգիային մոտիկ։ Այս Ռոթերդամը, այո, Ռոթերդամն էլ է սիրուն քաղաք, որովհետև դիտեք ինչ կա, Ռոթերդամը արխիտեկտուրայի քաղաք է, ժորժ ջան։ Ռոթերդամը երկրորդ համաշխարհային ժամանակ մեծամասամբ ջնջել են, ու ջնջել են անգլիացի, երբ եկել են գրավեն, այդ գերմանացիներին վտար են, քարուքանդ են արել։ Ես նույնիսկ պատմություն կա, որ լսեցի, երբ Զելանդում էին, դա Ռոթերդամի ներքևն է, որ հենց այդ հայերը մեր այնտեղ իրենց շիրիմը կա, որ պայքարել են գերմանացիների դիմաց, պատմությունը կա, որ եկել են անգլիացի, կանադացի, ու այդ դամերը, այդ որ ջրի դեմը պահում է, ծակել են, կրակը փչացրել են, սա ջուրը եկի կշտարել է։ Յանի այդպես են էլի գերմանացիներին հաղթել, բայց այդ ընթացքում հոլանդացի է լիքը մահացել, բան։ Բայց այդ մասին այդպես չեն բարձրաձայնում, որովհետև ասում են եկան մեզ փրկեցին։
Rotterdam, շատ քաղաքներ այնպես ինտերնացիոնալ, որ այնտեղ հոլանդական բան չկա։ Եթե ինտերնացիոնալ Հոլանդիա, այո, իսկ եթե իսկական հոլանդացի հոլանդական, չկա այնտեղ այդպեսի։ Ամստերդամը, եթե դու գնաք, կտեսնեք ու կլսեք, որ հիմնականում անգլերեն են խոսում։ Հոլանդացի քիչ, դրսից եկած տարբեր տեղերի շատ։ Ռոտերդամում նույն կարգավիճակն է, դրսից եկած, եթե ոչ 50-60% դրսից եկածներ, ասենք հայեր, թուրքեր, հարավային Ամերիկայից, անտիլացիներ, բաներ, ասենք այդ ավելի շատ այդ բանով են ապրում։ Բայց եթե գաք Խրոնինգեն կամ Նյուվարդեն, սրանք այն քաղաքներն են, որը դրսից եկած չկա ու հիմնականում հոլանդացի ու հոլանդական ձևով էլ ամեն ինչ։ Չնայած ես նորից ասում եմ, Հոլանդիան դա ինտերնացիոնալ երկիր է, մեր մոտ մենք տարբերություն չենք դնում, ես իստեղից այն ինդերից է, եթե հոլանդական պասպորտ ունես, դու հոլանդացի ես, ես փողոցում մենք չենք տեսնում, ով պասպորտ ունի, չէ, ասենք մարդավարի իրարը չփում ենք եւ ամեն ինչ նորմալ է։ Բայց խիտորնը բաբշե հեքիաթա, Ռոման ջան, այո, ես չգիտեմ դու հոլանդիայում ես ապրում, լավ տեղյակ ես, բայց հոլանդիա եղել ես, խիտորնը ինքը նավերի քաղաք է, փոքրիկ գյուղ է ավելի շատ եւ շատ տեղեր կարող ես մենակ նավերով գնաս, խիթորն, որ մտնեք նայեք, ինտերներով կտեսնեք։ Ժողովուրդ ջան, Հոլանդը մի հատ հրաշք երկիր է, ես տեսեք, շատ հայեր գիտեմ այստեղ, որ ասում են Հոլանդի զզվում ենք, Հոլանդը սենց, սենց, ես սիրում եմ Հոլանդը, ես ցանկացած տեղ գնում եմ, թեկուզ Կրետա գնում եմ հանգստանալու, մի հատ հրաշք մի հատ տեղ, բայց ես կարոտում եմ իմ քաղաքը, կարոտում եմ իմ երկիրը, հասկանում եք։ Ես դրա համար էլ հասկանում եք, հենց դա է պատճառը, որ ասում եմ, ես ուզում եմ, որ Հայաստանը այսպես լինի։ Ես Հոլանդը չեմ կարոտում ծաղիկի ծառի համար, ծաղիկն ու ծաղիկը բոլոր տեղին կարող եք տնկել, բայց սիստեմը, այդ սիստեմը, որ կա, ասենք այս հանգստությունը, մարդկանց իրար հետ շփումը, սա մի հատ ուրիշ դինամիկա է, սա ես ուզում եմ, որ իմ երկրում, իմ հայրը հոր, իմ մոր երկրում, իմ պապեկան երկրում, դա Հայաստանն է, որ այնտեղ էլ այսպես լինի, ու մենք ամեն ինչ կանենք, որ այո, այդպես լինի։ Ուրեմն Ժորժ ջան, Վարդենեսում ինչ է կատարվում, այս էլի սուտ ինֆո են տարածում, Կարինա ջան, տեսեք, իմ ծանոթները, իմ ընկերները Հայաստանում են, Հոլանդիայից, Բելգիայից, Հայաստանում, ես երեք կապ ստեղծեցի իրար հետ, որ իրանց հետ, եւ խնդրել էի, որ ինֆորմացիա տան, ասեն գնացել են, նայել են, շրջակայել են, նրանք նույնը ինձ ասացին, որ այն ինֆորմացիան, որ Եվրոպայում եւ Ամերիկայում եւ Ռուսաստանում մենք ստանում ենք, դա չափազանցած է, շատ են չափազանցացնում, եւ այնտեղի մարդիկ, այո, վերևը թուրքերը քայլում են, սահմանը մեկ-մեկ անցնում են, ոտով լապատկեն ձեռը, զենքը ձեռը, բայց հասկանում եք, մեր անհանգստությունը անտեղի է, ավելի շատ ենք մենք անհանգստացած այն ինֆորմացիայով, թե Վարդենեսը մտել են արդեն չգիտեմ ինչ, Կոնստանտինի ժողովուրդ։ Հիմա այդ հարցերով էլ կխոսանք ու ես կբացատրեմ, թե ինչ ինչու ծա, Ժորժ ջան, հիմա, որովհետև հասկանում եք, ես հիմնականում ասել եմ ձեզ, հետևում եմ հիմնականում ղեկավարության, պետության այդ նորություններին, ինչ ասում են, այդպես էլ կա, ու դրա մասին խոսում ենք։ Հիմա տեսնում եմ, որ ինչ-որ ինչ-որ տեսնում եմ բան են ուղարկել, որ ինչ-որ կռիվ է, ինչ-որ բան է զինվորների հետ, ես Ժորժ ջան չեմ նայել, բայց կասկածում եմ, որ կարող է ծեծ կրտուկի, կարող է ծեծ կրտուկի մասին լինի, բայց հիմա ես դա ես էլ ձեզ կասեմ, որովհետև դա արդեն անցած